գտնվեց մեկը, որը կարողացավ այնպիսի սուտ ասի, որ համարեց թագավորը, որ սուտ է։ Կամո դու ինչ կասես։ Ես կասեի, որ թագավորը այդ հարստությունով բույսեր ծաղկացներ, որ մենք օդ ստանանք։ Թթվածին, այո, մաքուր օդ, լավ, Չախմախչյան Արմեն։ Ես կասեի, որ թագավորը չհայտարարեր, որ ով այնպիսի սուտ ասի, որ ես ասում սուտը իմ թագավորության կեսը կտամ նրան, որտեղ բոլորն կարող են այնպիսի սուտ ասել, որ նա պետք է իր թագավորության կեսը տա, ինչպես մեր հովիվը։ Լրացումներ ունեք երեխաներ կատարելու։ Սուտասանը հեքիաթի շուրջ լրացումներ կան, մարդիկ, որ կցանկանան կատարել։ Դե եթե չկան, եկեք շարժվենք առաջ, հասնենք մեր հաջորդ հեքիաթին, ճամփորդները։ Տիկին Մանջիկյան, ցեք ներկայացնում է հեքիաթը։ Ներկայացնում է Անին թող ընթերցի, կքննարկենք ընդհանուր։ Լսում ենք քեզ Անի։ Ճամփորդները։ Աքաղաղը մի օր կտուրը բարձրացավ, որ աշխարհը տեսնի։ Վիճը ձգեց, բայց բան չտեսավ։ Դիմացի սարը խանգարում էր։ Քուչի աղբեր, կարելի է դու գիտես սարի հետևում ինչ կա, հարցրեց նա բակում պառկած շանը։ Ես էլ չգիտեմ, պատասխանեց Քուչին։ Մինչև երբ պետք է այսպես մնանք։ Արի գնանք մի տեսնենք աշխարհում ինչ կա, չկա։ Ինչ կա, ինչ չկա։ Շունը համաձայնեց։ Խոսքերը մեկ արին ու տնից փախան։ Գնացին, երեկոյան հասան մի անտառ։ Գիշերը մնացին այնտեղ։ Շունը պառկեց թփի տակ, իսկ աքաղաղը բարձրացավ մոտիկ ծառը ու քնեցին։ Լուսադեմին աքաղաղը կանչեց ծուռուղու։ Աղվեսը լսեց աքաղաղի ձայնը։ Վախ, սա որտեղից դուրս եկավ, այ լավ նախաճաշ, մտածեց աղվեսն ու մոտեցավ, բարի լույս, ոսկեփետուր աքաղաղ, ինչ ես ճինում այս կողմերում, հարցրեց աղվեսը, գնում ենք աշխարհ տեսնելու, պատասխանեց աքաղաղը, օ, ինչ լավ բան է մտածել, պատասխանեց աղվեսը, քանի ժամանակ է ես էլ մի կարգին ընկեր եմ փնտրում, լավ է պատահեցիր, դե ցած արի, որ չուշանանք, ես համաձայն եմ, ասաց աքաղաղը, տես ընկերս էլ համաձայն է, ցած կամ գնանք, որտեղ է ընկերդ, այն թփի տակ, սրա ընկերն էլ երևի իր նման մեկը կլինի, այդ էլ իմ ճաշը, մտածեց աղվեսը և վազեց թփի կողմը, հանկարծ շունը, որ դուրս չեկավ աղվեսը ու փախավ ոնց փախավ։ Կաց աղվես մի շտապիր, մենք էլ ենք գալիս, այդպես ընկեր չի լինի, ծառի վրայից ծիծաղելով ձայն տվեց աքաղաղը։ Լավ Անի, ապա երեխաներ, ինչի մասին էր հեքիաթը, ինչ սովորեցիք այս հեքիաթից, ով կարող է ասել։ Անի դու, ասա տեսնեմ։ Որ աղվեսը խորամանկորեն ուզում էր ուտել նրանց, բայց երբ շանը տեսավ, վախենալով փախավ, իսկ աքաղաղը նրա վրա ծիծաղում էր։ Լավ, ինչ կարող եք լրացնել Վիկա, Ժասմինա, Վահե։ Այս հեքիաթը ընկերասիրության մասին էր, որ ընկերները միայն ճանապարհի համար են։ Ընկերները միայն ճանապարհի համար են, լավ, ուրիշ։
ուրիշ Արամ, Վահե, այստեղ եք։ Աղվեսը երբեք ընկեր չի դառնա։ Իհարկե, աղվեսը ինչի ընկեր չի դառնա։ Ապա Մամա բա չի ինչու Որովհետև նա խորամանկ է։ խորամանկ է, լավ, Վահեն է ձեր բարձրացրել։ ահա, Աղվեսը խորամանկ է, նա չէր կարող ընկեր ունենալ։ ճիշտ է, ապրեք։ Այսինքն մեզ ինչ սովորեցրեց, որ ինչպիսին պետք է լինենք։ Որ պետք է ընկերներին սիրենք, Ահա, Վիկա, հավատարիմ լինենք։ Հավատարիմ լինենք եւ ազնիվ լինենք։ լավ, մարդը միայնակ կարող է ապրել։ Ոչ, Ոչ, իհարկե ոչ։ Ձեզ ով է հարկավոր, են։ Ընկեր։ Իսկ ինչ է ընկերությունը, ձեզ համար ինչ է ընկերությունը, երեխաներ։ Բարություն, ապրեք մեկ բառով, արագ մի հատ էլ ասեք, ինչ է ընկերությունը։ Հարստություն։ Իհարկե հարստություն։ Մխիթար, քեզ համար ինչ է ընկերությունը։ Ահա, Հա, Մխիթար, քեզ համար ինչ է ընկերությունը։ Ամենամեծ Ինձ համար ընկերությունը մի հարստություն է, որը պետք է ոչ միայն ուրախ պահերին, այլ նաև դժվար եւ տխուր պահերին։ շատ ապրես, կեցես, իհարկե միայն ուրախ Որը պահերին։ սկսվում է ընկերներով։ Լավ, իսկ մի բան էլ ասեմ երեխաներու ավարտենք մեր երեխաների հետ քննարկումը։ Ապա լսեք ընկերության մասին մենք խոսեցինք, այսինքն ընկերությունը գործով է, չէ՞ ճանաչվում։ Այո։ Իսկ Հովանես Թումանյանը ինչ քարատող ունեք, հիշում եք, երրորդ դասարանցիները նույնիսկ մուտքի դասում այդ քարատողը ընդգրկված է, գործն է անմահ, ապա հիշեցրեք։ գործն է արմահ, որ Լավ ապրում է իմացեք, դար։ ելնեք նրան, Ով իր գործով կապրի անվեր ճանդար։ Անդադար, այո։ Որ իր գործով կապրի հարետար։ այս քարատողը երբեք մի մոռացեք, եթե դուք այս քարատողը հիշեք միշտ, մարդը իր անունն ու գործը իր անունը վաստակում է իր կատարած արարքներով, գործերով։ Դա միշտ հիշեք երեխաներ, եղեք ընկերասեր, բարի, հոգատար եւ ազնիվ, եւ կտեսնեք աշխարհը ինչքան լավ կլինի։ Լավ։ Շատ ապրեն 107 դպրոցի աշակերտները, իսկ հիմա լսենք 154 դպրոցի աշակերտներին, ովքեր պատրաստել են անվան հուրի հեքիաթի ընթերցումը եւ բավականին հետաքրքիր մոտեցումներ են ցույց տվել ժամանակակից անվան հուրու վերաբերյալ։ Լսենք Սառա ջան քեզ, արագ ընթերցիր հեքիաթը, որպեսզի բոլոր ընկերներդ վերհիշեն, հետո կքննարկենք։ Անվան հուրին։ Լինում է, չի լինում, մի կնիկ, այս կնիկը մի աղջիկ է ունենում, անունը հուրի, մի ծույլ անշնորհակ աղջիկ, օրը մինչև իրիկում պարապ-սարապ նստած, բանն ինչ անեմ, կեղտոտ է, բամբակը կորիզոտ է, մաստակ պիտի որ ծամեմ, կտերը տիտիկ անեմ, անցնողին մտիկ անեմ, ուտեմ, խմեմ, մթին քնեմ։ Հարևանները անունը դնում են անվան հուրի, ինչ մերն է աղջկանը գովելով ման է գալի, լիտերը գզող, լիտերը մանող, համ խճճող, համ խճուճը հանող, ձևող, կարող, հունցող, թխող, եփող, թափող, մի խոսքով ուրի հրեղ են, մատները ոսկի։ Այս գովասանքը գնում է մի երիտասարդ վաճառականի ականջն ընկնում։ Այս երիտասարդ վաճառականն ասում է. Իմ ուզածն էլ հենց սա է, որ կա։ Գլխապատար գալիս է անվան հուրին, ուզում է։ Հետը պսակվում, տանում իրենց տունը։ Մի քանի ժամանակից հետ է, մի 10-20 բեռը բամբակ է առնում, տալիս կնկանը, թե ես գնում եմ հեռու տեղեր, առուտուրի, դու էլ ես բամբակը գզի, մանի կամ տանեմ ծախեմ, հարստանանք, անվան հուրին է, իրեն համար մաստակ ծամելով ման է գալի, մի օր էլ գետի ափով անց է գալիս, լսում է, որ գորտերը կրկռում են, Փեփել կեկել, վույ, աղջի, փեփել կեկել, ձեն է տալիս անվան հուրին, որ բամբակը բերեմ ձեզ տամ կգզեք, բեր, անվան հուրին ուրախանում է, գնում է բամբակը կրում, բերում, ածում գետը, դե գզեցեք, մանեցեք, մի քանի օրից ետը կգամ, մանածը կտանեմ, որ ծախենք, գնում է մի քանի օրից ետ գալիս, գորտերը էլի կրկռում են, փեփել կեկել, աղջի փեփել կեկել, դե մանածը բերեք, գորտերը շարունակում են կրկռալ, իսկ մանածը չեն բերում,
Հուրին մին էլ որ նայում է, աչքով ընկնում է գետի ափերին ու քարերի թափված կանաչ մամուռը։ Վույ, ասում է, քորանամ ես, տես համ գզել ու մանել են, համ խալիչա են գործել իրենց համար։ Ձեռը ճակատին է դնում, ձեն տալիս։ Դե որ խալիչա եք գործել, մեր բամբակի փողը բերեք։ Ձեն է տալիս ու ոտը փոխում է, մտնում է ջուրը, հանկարծ ոտը առնում է մի կոշտ բանի, հանում է տեսնում մի կտոր ոսկի, Փեփելին ու Կեկելին շնորհակալություն է անում, ոսկու կտորը փեշը դնում, գալիս տուն, մարդն էլ առուտուրի տեղից է գալիս է տեսնում իրենց թարեքին մի մեծ ոսկու կտոր, այ կնիկ, էս ինչ ոսկի է, Բա թե չես ասիլ, բամբակը Փեփելին ու Կեկելի վրա ծախեցի, բամբակի փողն է, մարդը ոնց է ուրախանում, էնպես էլ դուք ուրախանաք, չոքանի հավիրում է, ընծաները տալիս, Զոքանջին հրավիրում է, չէ, զոքանջին հրավիրում է, ընծաներ է տալիս, գովում է, շնորհակալություն է անում, որ այդպեսի խելոք շնորհքով աշխատասեր աղջիկ է մեծացել, քեֆ է սարքում, նստում են քեֆի, զոքանջը խորամանկ կին է լինում, իմանում է, թե բանը ինչպես է պատահել, վախենում է փեսեն էլի աղջկանը գործի հանձնի ու գաղտնիքը բացվի, քեֆի լավ ժամանակ մի բզեզ է ներս մտնում ու բռացնելով պատմում սենյակում, պտտվում սենյակում, Էս զոքանջը վեր է կենում, գլուխ է տալիս բզեզին, ասում է, Բարով եկար, մորքուր ջան, ոնց ես, որտեղ ես, այսքան ժամանակ չես երևում, ախր քեզ ով էր ասում այդքան բան անես, որ էդ օրն ընկնես, Փեսեն ասում է, զարմացած, ասում եմ, այ մեր, խելագարվեցիր, էս ինչ է պատահել, էդ բզեզին, էդ ինչ ես ասում, մորքուրը ո՞րն է, Զոքանջը թե, այ որդի, քեզանից ինչ թաքցնեմ, դու էլ իմ որդին ես, չես ասիլ, էս բզեզն իմ մորքուրն է, խեղճը շատ աշխատասեր կին էր, կնիկ էր, ամբողջ օրը աշխատում էր, շատ աշխատելիս ուչ եկավ, պստիկացավ, այնքան պստիկացավ, որ դարձավ բզեզ։ Մեր ցեղն էսպես է, շատ աշխատասեր ենք, բայց աշխատելուց պստիկանում բզեզ ենք դառնում։ Էս որ Փեսեն լսում է վախից, քիչ է մնում, պրոշը ճաքի, Էն է լինում, որ են արգելում է հուրին, ձեռն էլ բանի չտա, որ մորքույի նման բզեզ չդառնա։ Շատ լավ Սարա ջան, լսենք Մխիթարը իր կարծիքը ինչպես կարտահայտի այս անբան հուրի հեքիաթի վերաբերյալ։ Մխիթար ջան, լսում ենք քեզ։ Ես կարծում եմ, որ այս հեքիաթով Հովհաննես Թումանյանը մեզ ցանկացել է հասկացնել, որ անբան հուրին ուներ վատ դրական հատկանիշներ, նա ծույլ էր և անգործ։ Հովհաննես Թումանյանը մեզ փորձել է հասկացնել, որ մենք պետք է լինենք աշխատասեր և սիրենք մեր գործին։ Կա մի ասացվածք, աշխատանքը մարդուն գեղեցկացնում է։ Շատ լավ Մխիթար, իսկ Ալա դու ինչ կարծիք ես այս հուրի մասին։ Կարծիքի եմ, որ անբան հուրին անգործ էր և երբեք չէր սիրում գործ անել և մայրը ուզում էր նրան փեսացու գտնել, այստեղ այնտեղ գովում էր, բայց նրա հարևանները արդեն գիտեին, որ իր հարսիկը ոչ մի գործ էլ, իր աղջիկը ոչ մի գործ էլ չի անում, առավոտի ծիրիկուն ուտում խմում է և քնում է։ Այսինքն ոչնչով չէր զբաղվում, ճիշտ է։ Մհեր, դու ինչ կարծիք ունես հուրի մասին։ Ես կարծում եմ, որ մարդ պետք է լինի աշխատասեր, որտեղ մի այսպես ասացված կա, ով աշխատի, նա կուտի։
Շատ լավ, երեխաներ, հիմա մեզ անբան հուրուն ժամանակի այս մեր մեքենայով կբերեմ մեր օրեր և դուք կփորձեք ներկայացնել հուրին ժամանակակից տեսանկյունից, եկեք տեսնենք այ օրինակ Ինեսան, ինչպիսին է պատկերացնում մեր օրյա հուրին։ Զարմանում եմ, ինչպես է մայրս ինձ այսքան գովելի բաներ ասում։ Ինձ համար ինչ-որ բաներ է հորինում, որ ինձ ամուսնացնի, որ եփող եմ, թափող եմ, համ լիտրը գզող եմ, լիտրը մանող եմ, կարող, ձևող, մի խոսքով մատներես ոսկի։ Այսինքն դու կարծում ես, Ինեսա ջան, դու կարծում ես, որ այդ մեր օրյա հուրին կզարմանաս, թե որ իր մայրը ինչու է իրեն գովում։ Այո։ Լավ, Ինեսա ջան, դու փաստորեն ավելի ազնիվ ես գտնվել մեր օրյա հուրի նկատմամբ։ Նատալիս, դու ինչ ես կարծում, մեր օրյա հուրին ինչ կաներ։ Նատալի, այստեղ ես։ Չեմ տեսնում Նատալի, տեսնում եմ քեզ։ Դե ասա տեսնեմ մեր օրյա հուրինս քեզ ինչպիսին կլինի։ Նա կրկին ոչինչ չեր անի, կգնար բակ եւ ամբողջ օրը այնտեղ կխաղար։ Կարծում ես կխաղար, շատ լավ։ Իսկ օրինակ Մարիամ, դու ինչ ես կարծում մեր օրյա հուրի մասին, ինչ կաներ, եթե հուրին մեր օրերում լիներ։ Նրա միակ գործը դա Instagram-ն է, իսկ նրա գեղեցկությունը ապահովում է Snapchat-ը, որը սկսվում եւ ավարտվում է story-ներով, ու եթե այն ժամանակ անբան հուրում փնովում էին հարևանները, ապա հիմա նրան փնովում են անծանոթները, իր նկարների կոմենտերում։ Կան գովում է Մարիամ ջան, տեսնեն թե ինչ օգնող ձայնդ կտրատում է Մարիամ ջան, ես շատ մապսոս մանակաշրջանի հնաոճ անոճվի։ Կարծում ես, որ անբան հուրու անունը հնաոճ է և մեր օրյա հուրին օրինակ ինչ անուն դուք կտայիք։ Եկեք որոշենք մեր օրյա հուրին դուք ինչ անուն կտաք երեխաներ։ Այ օրինակ այստեղ Նարեին եմ տեսնում ժպտում է, բավականին իրեն դուր է եկել երևի այդ ինստագրամյան աստղ հուրին։ Նարե ջան, դու ինչ անուն կտայիր մեր օրյա այդ հուրին։ Ինչ գործ չի անում։ Չէ, անում։ Հա, Մարիամ ջան։ Մարիամ ջան, ձայնդ ամբողջությամբ կտրատում է, ոչինչ չեմ հասկանում։ Անհոգ գեղեցկուհին։ Անհոգ գեղեցկուհին։ Լավ, իսկ եթե ինչ-որ ժամանակակից աղջկա անուն տանք հուրին, ինչ անուն կտաք։ Նիկան։ Վիկա։ Վիկան ավելի Ոչ, Նիկան։ Ինչ։ Չհասկացա ճիշտն ասած անունը։ Գեղեցկուհի Լիկան։ Լիկան։ Լիկան, երևի Անժելիկա հապավում, Լիկան։ Կրճատ Լիկա, շատ լավ։ Ձեզ դուր եկավ երեխաները Մարիամի մոտեցումը նորօրյա անբան հուրում։ Այո։ Կարծում եք այժմյանը Այո։ այդպիսին են, չէ՞։ Snapchat-ով Իսկ մի հարց էլ ես տամ, հա Տիկին Վարդանյան։ Իհարկե։ Այդ տղաներին եմ ուզում հարցը ուղղել։ Ճիշտ է։ Տղաներին ուզում եմ հարցը ուղղել։ Դուք այսպիսի աղջկա հետ կամուսնանայիք։ Անբան հուրի հետ կամ ինչու։ Լավ է, չի նայեք ինչ գեղեցիկ աղջիկ է։ Գեղեցիկա, բայց մենք պետք է որ հոգով սիրուն լինի։ Լավ, իսկ մեր Հայկը ինչ կասի, Հայկ։
Հայկ Վահե։ Ոչ։ Ոչ։ Ես կասեմ ոչ։ Կամ Ոչ, Արմեն, դուք ինչ կասեք։ Իմ հայրիկի նման պետք է աշխատասեր Մայր նման ասել։ Ալեքս, ես կուզեմ քո կարծիքը իմանալ։ Ես չէի ամուսնանա, որովհետև ինձ պետք է որ աղջիկը հոգով սիրուն լինի։ Շատ լավ, իսկ Ռուբենը ինչ Կամո կարծիք եւ է։ Շախմախչյան Արմեն, թող իրենք էլ ասեն։ Ես կարծում եմ, որ պետք է աղջիկը աշխատասերությամբ սիրունը լինի եւ նաեւ տեսքով, բայց ավելի կարեւոր է միայն հոգին է կարեւոր եւ աշխատասիրությունը։ Շատ ապրես Ռուբեն, այդտեղ մհերը ձեռք է բարձրացրել ու սպասում է, որ իրեն հարցնենք։ Մհեր ջան, Ես չէի ամուսնանա, որովհետև նա աշխատասեր չէ։ եւ որ քեզ էլ լսենք։ Ես չէի ամուսնանա, որովհետև նա պետք է առաջինը աշխատասեր լիներ եւ երկրորդը պետք է խելացի լիներ։ Շատ լավ։ Մարի ջան, դու ունես քո կարծիքը մեր օրյա հուրի մասին։ Ոչ։ Չունես։ Ինեսան ունի։ Ինեսա, դու ինչ կասես։ Մեր օրյա հորին ուտելիք պատրաստելու փոխարեն կպատվիրեր կամ տունը հավաքելու փոխարեն ինչ որ մարդ կկանչեր, որ իր փոխարեն հավաքի։ Շատ լավ, այստեղ Արմենին եմ տեսնում, Շախմախչյան, ցույցեք իրեն։ Ես չի ամուսնանա, որովհետև նա աշխատասեր չէ։ Իմ համար պետք է աղջիկը հոգով սիրուն լինի եւ բարի։ Շատ լավ, երեխաներ։ Անին եմ տեսնում ձեռք է բարձրացրել։ Ասա Մարիամ ջան, ուզում ես ամփոփել քո միտքը, ասա տեսնեմ։ Մեր օրյա հուրին պետք է խոհանոցում ստորի աներ ու ձևացներ, թե իբր պատրաստում է։ Այդպես էլ չէ, կարող է բեսացու գտնել իր ստորիներով, որ համեղ կերակրատեսակներ է պատրաստում։ Բավականին հետաքրքիր մտքեր ունեիր։ Մարիամ, լսեմ Անի քեզ էլ քո կարծիքներ։ TikTok-ով կզբաղվեր։ Կարծում ես TikTok-ով կզբաղվես, շատ լավ։ Լավ, երեխաներ, խոսեցինք մենք տարբեր հեքիաթների մասին, եւ Անի ջան, անպայման լսելու եմ վերջում բոլորիդ, այ կուզեմ Անին մի հատ ամփոփի, հեքիաթները ինչ նմանություն ունեն իրար, ինչով են իրար նման, Անի։ Հեքիաթների մեծ մասին բնորոշում է նույն սկիզբը, լինում է, չի լինում, կար, չկար, ժուկով, ժամանակով, չգիտեմ որ երկրում, որ թագավորությունում, ինչպես նաև նույն վերջաբանը, երկնքից 3 խնձոր էին գնում, նրանք հասան իրենց մուրադին, դուք հասնեք ձեր մուրադին եւ այլն։ Շատ լավ, Լինայից դու ինչ կասես ընդհանրապես հեքիաթների մասին, ամփոփենք հեքիաթներ թեման։ Լսում Լինայից։ Անի, ուզում ես դու լրացում ինչև Լինան կա։ Ահա։ Հեքիաթներին բնորոշում են ժողովրդական Ինչը։ Հեքիաթների վերջում միշտ բարին հաղթում է չարին։ Այո, Այդպեսի վերջաբան է լինում։ Երեխաներ, ես ցանկանում եմ, որ բոլորիս կյանքում միշտ բարին հաղթի չարին, այսինքն մենք ապրենք հեքիաթային կյանքով, որտեղ տեղ չունեն պատերազմները, տեղ չունեն արհավիրքները եւ բոլորս կլինենք ուրախ եւ անհոգ, ինչպես նաև երջանիկ եւ հնարավորություն կունենանք բարբերաբար այսպիսի գեղեցիկ հանդիպումներ կազմակերպել եւ միմյանց հետ շփվել, փորձել այլ տեսանկյունից դիտարկել բոլոր հեքիաթները։ Թեպետ մեր հեքիաթագիրը գրել է բավականին տարիներ առաջ այս հեքիաթները, բայց սրանք արդիական են նաև մեր օրերում։ Այսինքն դուք տեսնում եք, դուք մեր օրերում էլ եք տեսնում անվան հուրում, մեր օրերում էլ եք տեսնում Սուտասանին,
ինչպես նաև ընկերասեր ճամփորդներին, ճիշտ է, այսինքն այս հեքիաթները երբեք չեն հնանում, միշտ ժամանակին համընթաց մեր կողքին քայլում են, ուղղակի մի փոքրիկ նրանց դերերն է փոխվում։ Շատ ուրախ եմ, որ այսօր դուք ժամանակ գտաք, միացաք այս մեր հանդիպմանը, կարծում եմ, որ սա սկիզբ կլինի ձեր ընկերությանը 3 դպրոցների միջև կստեղծվի ընկերական ամուր կապ, կկարողանաք նաև առերես իրար հետ շփվել, իրար հանդիպել եւ այսպես շարունակ լինել լավ ընկերներ։ Ուրախ եմ կրկին մեկ անգամ որ միացաք եւ այս 1 ժամը միասին գեղեցիկ անցկացրեցինք։ Որպես ամփոփում Մենք էլ ենք շատ ուրախ։ Ահա, ես հիմա ուզում եմ որպես ամփոփում յուրաքանչյուրդ 1 բառով ամփոփեք այսօրվա մեր հանդիպումը։ Այ ինչպիսին էր այսօրվա մեր հանդիպումը ձեզ համար։ Ընդամենը 1 բառ ասելով, եկեք 1 բառ ասելով փոխանակենք մեր կարծիքները եւ ամփոփենք։ Լսում եմ, բոլորիդ եմ լսելու, որովհետեւ բոլորիդ կարծիքը ինձ համար շատ կարեւոր է եւ այստեղ ես անվանական կհարցնեմ, որովհետև ըստ հերթականության բոլորիդ տեսնում եմ։ Անի ջան, սկսենք քեզնից։ Շատ ուրախ էր եւ շատ հետաքրքիր։ Ահա։ Ես։ Եկեք Տիկին Մանջիկյան, դուք հերթով հարցրեք, հա։ Եկեք լավ, այսպես էկրանին ովքեր որ երևեն Վիկա դու ասա Վիկտորիա։ Ես շատ ուրախ եմ, որ այսպիսի լավ որ անցկացրեցինք։ Լավ, Նարե դու։ Նարե։ Ես սովորել։ Լավ, ապրես լսում ենք Ժասմինային, այնուհետև Հայկը պատրաստվի։ Ժասմինա, միացրու նոր, չենք լսում քեզ Ժասմինա։ Ես շատ ուրախ եմ այս հաղորդման համար, որտեղ մենք տարբեր դպրոցներից ենք, բայց էլի մենք իրար հետ շփվեցինք, իրար ճանաչեցինք։ Այո, հուսով եմ շարունակական կլինի, ինչպես մենք 3 ուսուցիչներով մենք էլ այսպես ձեզ նման ծանոթացել ենք, այսպես շփվում ենք միմյանց հետ։ Լսում ենք Հայկին։ Այսօրվա մեր հանդիպումը շատ ուրախ էր։ Լավ, Հայկ, հուսով եմ շատ բան սովորեցիր։ Եվ էլի կհանդիպենք երեխաների հետ Վահե քեզ ենք լսում։ Սովորեցինք ընկերասեր լինել։ Այո, իհարկե, ընկերասեր եք եւ ավելի ընկերասեր պիտի լինեք։ Ով մնաց մեր դասարանից Արամը կա։ Արամին չեմ տեսնում։ Չէ երևի։ Ես չեմ նկատում։ Լավ, դուրս եկել երևի երկրորդ անգամ չի միացել։ Արագ ամփոփեմ, Ռուբեն ջան, լսում եմ քո կարծիքը։ Շատ հետաքրքիր եւ իմաստուն հանդիպում էր։ Շատ լավ, Ռուբեն ջան։ Ահա, Մարիին եւ Սամվելին հերթով լսենք, միասին են միացել։ Շատ հետաքրքիր օր էր։ Շատ ընկերներ ունեցանք։ Շատ լավ, Մխիթար։ Իրար հետ շփվեցինք եւ նոր գիտելիքներ ձեռք բերեցինք, նաեւ նոր ընկերներ եւ ես կցանկանայի, որ էլի նման լավ հանդիպումներ ունենանք իրար հետ։ Շատ լավ, Լինա։ Ես այստեղ տեսա շատ հեքիաթների տեսակներ։ Ահա, լավ, Ալեքս։ Ալեքս Աղայան։ Միկրոֆոնը միացա, Շատ Ալեքս։ նոր ընկերներ ձեռք բերեցինք, նոր գիտելիքներ ունեցանք։ Ահա, շատ լավ, այստեղ Մարիամ։ Ինձ համար շատ հաճելի էր նոր ընկերներ ձեռք բերեցի։ Անի։ Շատ ուրախ եւ շարունակական երեկո էր։ Նրանք էլ բարի Լավ, Սարա։ Եթե մի բառով ասեմ, կասեմ, որ հաճելի էր, իսկ եթե մտքով ասեմ, կասեմ, որ ես ուզում եմ տեսնել այս ընկերներիս իմ բոլոր աչքով, ոչ թե տեսակապով հանդիպելիս, ավելի ճիշտ ուզում եմ, որ տեսնեմ իրանց
աչքովս ոչ թե sense տեսակապով։ Արերես հանդիպում ես։ Արերես։ Ահա, Նատալի ջան։ Ամենին շատ հետաքրքիր էր։ Գևորգ։ Ինձ համար շատ զվարճալի էր, որովհետև ես հասկացա, որ ընկերը տարիք չի հարցնում։ Լավ, Ալա ջան։ Այս հանդիպումի ժամանակ մենք ձեռք բերեցինք շատ ընկերներ եւ ավելի լավ ճանաչեցինք իրար։ Տեսանք մեր ընկերներին, բայց ես կուզենայի իրանց տեսնել ոչ թե տեսակապով, այլ իմ աչքերով։ Շատ լավ, Սարա, չէ, այստեղ Սարան խոսեց, Ինեսան։ Այսօրվա մեր հանդիպումը շատ ուսուցողական էր, շնորհակալություն։ Շատ լավ։ Ապա Մհերին չեմ լսել ես, Մհերի վերջնական կարծիքը չեմ լսել, Մհեր ջան, քեզ էլ լսենք։ Ինձ համար այս հանդիպումը շատ հետաքրքիր էր, բայց ես նույնպես կուզենայի իմ նոր ընկերներին տեսնել ոչ թե տեսակապով, այլ իմ աչքերով։ Շատ լավ։ Տիկին Սիմոնյան, դուք էլ ամփոփեք ձեր մտքերը։ Հիմա քեզ լսենք։ Նելի։ Շատ ուսուցանող եւ անմիջական հանդիպում էր։ Նանե։ Ես մի բան եք ավելացնել։ Ինչ որ կա կյանքում, դա կա գրքերում, ինչ որ չգտնես կյանքում, կգտնես գրքերում, այսինքն պետք է շատ կարդալ։ Գրետա։ Գրետա։ Գրետան ներսում չէ, լավ, կամո, միջև Գրետան կմիանա։ Իմ գլխի գիտելիքների եւս ավելացավ մի փոքր եւ դուք մեզ մի ժամի կտրեցիք համակարգիչներից։ Դե միացրեցինք ձեզ համակարգիչներին, հիմա կրկին համակարգչի մոտ եք երեխաներ։ Խաղից կտրեցինք, խաղից։ Արմեն։ Համակարգչային խաղերից։ Արմեն։ Չախմախչյան Արմեն։ Պետք չէ շատ համակարգչային խաղալ։ Պետք է գիրք կարդալ, որպեսզի գիտելիքներ ստանանք։ Լավ, Մարետա։ Եվ շատ մարդիկ կան, ովքեր են ոստիկ։ Այս դասը շատ հետաքրքիր։ Երեխաներ, ամենակարևորը բոլորդ շատ խելացի եք, հետաքրքիր մտքեր արտահայտեցիք եւ բոլորդ սիրում եք գիրքը, սիրում եք ընթերցել, ամենակարևորը։ Այ ընթերցող մարդու միտքը այլ է, նա ավելի շատ է գիտելիքներով, չէ՞ հարուստ, քան այն մարդը, որ ոչինչ չի ընթերցում։ Կարող եմ ես ասել։ Իհարկե կարող ես։ Այս հանդիպումը իմ սրտում կմնա միշտ։ Շատ լավ, ես կարծում եմ, որ շարունակական կլինեն նման հանդիպումները եւ դուք մեծ հետաքրքրությամբ կմասնակցեք դրանց։ Տեսնեմ, կան ուրիշ աշակերտներ, որ կցանկանան ինչ-որ բան ասել։ Կարծես թե ասելիքներ չունենք, իսկ գրքի մասին պատմող տեսանյութը տեղադրված է Իթվինինգյան հարթակում, կարող եք դիտել բոլորդ եւ իմանալ, թե ինչ է իրենից ներկայացնում ընդհանրապես գիրքը եւ գրքի պատմությունը։ Եվ այսօրվա ավարտի հետ կապված կցանկանայի Տիկին Սիմոնյան ձեր կարծիքն ու Տիկին Մանջիկյանի կարծիքն էլ լսենք եւ ավարտենք հետաքրքիր երգով։ Իմ կարծիքով շատ հետաքրքիր էր եւ կարծում եմ նման հանդիպումներ շատ պետք է լինի, հաճախակի պետք է կազմակերպենք, այստեղ երեխաները լսեցին օրինակ իմ դասարանը ճիշտ է գիտեին, բայց նաև լսեցին երկու այլ հեքիաթ կարծիքներ, ներկա պահին երեխաները ձեր դասարանի քննարկեցին, ասենք ինչպիսին պետք է քննարկեցին մյուս հեքիաթը եւ կարծում եմ այստեղ երեխաները ինչպես իմ դասարանի երեխա ասեց, 1 ժամով կտրվեցին այդ ամենից համակարգից կլինի, մուլտֆիլմից կլինի եւ ավելի ուսանելի էր
եւ հաճախ պետք է կազմակերպենք, որպեսզի մեր աշակերտների համար օրը ավելի գիտելիքներով լեցուն դարձնենք։ Սիրելիներս, մեզ մնաց 1 րոպեից էլ ավելի քիչ ժամանակ։ Լավ, մեկ բառով ես էլ ասեմ, ուրեմն ես ուզում եմ, որ